Սիրիայում մահաբեկչական խմբերի դեմ պայքարը դեռ շարունակվելու է։ Երեք Ռասիա 1 հեռուստաընկերության Մոսկվա Կրեմլ Պուտին հաղորդմանը տված հարցազրույցում հայտարարել է Ռուսաստանի նախագահ մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, հավելելով, թե այդ ահաբեկիչները հարվածներ են հասցնում նաև ռուսական ռազմական օբյեկտներին։ Поэтому, несмотря ни на какие заявления, разумеется, борьба с этими террористическими элементами будет продолжаться. Չնայած հայտարարությունների, այս ահաբեկչական խմբերի դեմ պայքարը շարունակվելու է, ասել է Պեսկովը։ Պուտինի խոսնակը այս հայտարարությունների մասին խոսելիս նկատի ուներ իհարկե Էրդողանի ավելի վաղ արած հայտարարությունը։ Հիշեցնեմ, Թուրքիայի նախագահը փետրվարի 28-ին զանգել է Ռուսաստանի նախագահին, իսկ հաջորդ օրը որոշ մանրամասներ հայտել այդ հեռախոսազրույցից։ Թուրքիայի նախագահը մասնավորապես հայտել է, թե հեռախոսազրույցի ընթացքում Պուտինին խնդրել է լքել Սիրիայի տարածքը։ Ես բացահայտորեն հարցրեցի Պուտինին. Ինչ ես անում Իդլիբում, եթե ցանկանում եք ստեղծել ռազմաբազա, ապա ստեղծեք, բայց մի կողմ քաշվեք Թուրքիայի ճանապարից, Էրդողանի խոսքերը մեջ բերել է Անադոլու գործակալությունը։ Կիրիակի օրը Պեսկովը սա մեկնաբանելիս ըստեյության հայտարարել է, որ Մոսկվան մտադիր է այսուհետ ևս ռազմական աջակցություն ցուցաբերել Սիրիայի նախագահ Բաշար Ասադի ուժերին։ Պեսկովը շեշտել է. Ռուսիա է единственная страна, которая имеет в Сирии своих военных на законной основе по просьбе легитимного сирийского руководства. Ռուսաստանը միակ երկիրն է, որ զինված ուժեր ունի Սիրիայում Սիրիայի օրինական ղեկավարության խնդրանքով. Все остальные военные других стран находятся в Сирии противоречия нормам и принципам. Բոլոր այլ երկրների ռազմական ուժերը գտնվում են Սիրիայում հակառակ միջազգային իրավունքի նորմերին եւ սկզբունքներին։ Հավելեմ, թեև ռուս-թուրքական ուժերը Սիրիայի Իդլիբ նահանգում ըստեյության միմյանց դեմ են պատերազմում, Մոսկվան ու Անկարան զգուշ են իրենց հայտարարություններում եւ միմյանց դեմ պատերազմելու մասին պաշտոնական հայտարարություններ բաց տեքստով դեռ չեն անում։ Հավելեմ նաեւ, Պեսկովը հաստատել է, որ այս շաբաթ մարտի 5-ին կամ 6-ին Մոսկվայում պետք է կայանա Պուտին-Էրդողան հանդիպումը։ Ռուսաստանցի փորձագետները նկատում են Մոսկվան եւ Անկարան Իդլիբի շուրջ պայմանավորվելու կամ գոնե այսօրվա լարվածությունը նվազեցնելու բույսեր դեռ ունեն։